Partiroche, Sireli, Quiderich, Beiner. Amen, Jamanak, Mist. Tere Hoselo, Merhet, Merserteri, Het, Mistuzma, Mesart Nasni. Wurmenk, Haskanank. Ein Irakan, Haspazapashtutian, Kianke. Vorevor, Tere Karuzume, Eisor, Mernersum. Ein Spezie, Beide, Suretz, Wurmer, Paterasme, Ayruni, Marmani, Hetche. Es ist sehr կարևոր, որ մենք հասկանանք խորապես։ Իրականում, եթե անկեղծ լինենք, այո, մեր պատերազմը այդպես է լինում է։ Շատ ժամանակ մենք իրարու դեմ ենք պատերազմ հայտարարում։ Եվ հակառակորդը քնած չի, միշտ են թույլ ուղակին, ասենք սենց մարդու թույլ կողմը գիտի, չէ՞։ Եվ դրա համապատասխան թույլ է տալիս, որ քեզ կներեք, այսպես եմ ասում, հուներից դուրս հանի, որ քեզ տրամադրի, որ քեզ լարի, եւ ճիշտ ժամանակին ինքը հայտնվում է հենց այդ կիզակետի կարծես կենտրոնում։ Ուրեմն հետաքրքիր է մի այսպիսի վկայություն անեմ, որ մենք հասկանանք Աստված անձամբ իմ հետ է խոսել այս ամենը ու երազով։ Ինչ կատարվեց, ուրեմն մի սենց խնդիր էր առաջացել, ասենք որոշ նայում ես անձնավորության հետ ու ինչ խնդիր էր, որ համի սենց պրոբլեմներ ա եղել և հիմի պիտի գնամ խոսեմ և ճիշտը պետք ա ասեմ, և պետք ա ճիշտը ասեմ, քան որ ավելնորդ բաներ էր ասվել և այնպիսի բաներ, որ չի համապատասխանում ճշմարտությանը։ Եվ հետաքրքիր է, հիմա այսպես սենց իրիկ ունեն ոնց է մարդու ներսում, որ մի բանա խնդիր արում, սենց ալեկոծվում է, չէ, ներսը, թա միշտ դնում, վերստում ես, գնամ, այսպես պետք ասեմ, այսպես պետք խոսեմ, սենց պետք վարվեմ, ու ասենք այս վիճակը ներսովը սենց քնեցի ու գիշերը մի երազ տեսա, ու երազիս մեջ հիմի ինչ-որ տեղ ենք պատրաստվում գնալու ընտանիքով, ու ընկել եմ կոշիկներս եմ մանգալի, հիմա որ կոշիկս գտնեմ մի թայնա, մի թայը կա, մի թայը չկա, ու այդպես նայում եմ, մի քանի զույգ, նայում եմ, անեմ գալիս ես մի հատը, կոշիկի մի թայը կա, մի թայը չկա, հիմա իմ ներսում սենց ճղայնանում եմ, բարկանում եմ, էլի ուրա, ու նայում եմ տնեցիկի, ոչ մեկի կներեք, ոնց որ պետքը չի, ոչ մեկ չի անհանգստանում, համի սենց ներսում ես կնոջս վրա եմ բարկանում, էլի ասենք ինքն էլ հարթուք անում, մի հատ չի մտածում, հեսա դուրս են գալու, տեն մաման եմ գալի, ասենք այդ կոշիկները չկա, վերջ եկավ այն աստիճանի, հական բոլորը ու ինքն էլ հետս ես դուրս եկավ, գնաց ու իմ ներսը ավելի են բորբոքվում, ասում եմ, մի հատ չմտածեց այ մարդ, բա ես մնացի, կոշիկիս մի թայը չկա, վերջը, ու ոչ թե մի կոշիկի, մի քանի կոշիկների տարբեր, հիմի արտնացա առավոտը ու սես մտածում եմ, ասում եմ, Տեր Աստված, ես ինչ երազեր, դու անիմաստ բան ցույց չես տա, դու մի բան որ ցույց ես տալիս, ասենք դրա հետ նաև ասելու բան էլ ունես, և միտքս բացվեց, հիշեցի խաղաղության ավետարանի կոշիկները, ու նայելով ներսս քննեցի, որ իրոք տես բաներ կա, կարողա մենք խոսենք, մենք մտածենք, բայց խաղաղությամբ չանենք ժողովրդյան։ Եվ ես նայում եմ, թե ինչի էի պատրաստ, այսինքն այն որը, որ մտածում էի անելու, այսինքն խաղաղությամբ չէ, թեպետ ճշմարտությունն էր, թեպետ ճշմարտությունը պետք է արվեր, և եկել է այդ պահը հիմա, որ ոնց որ եկել է, որ պետք է անեմ, մեկ է միտքս գալիս է խաղաղության ավետարանի կոշիկները, հենց հիշում ոնց որ սենց խաղաղությունը իշտի վրա, ինչն է ասելուս նպատակը, որ Տերը միշտ ճիշտ ժամանակին, ժողովուրդյան, իր խոսքը ուղարկում է մեզ, որ մենք յուրաքանչյուրս էլ, իրոք երբ որ լսում ենք Աստծո ձայնը, տեղիք չենք տալիս, էլ մենք իրարու դեմ պատերազմ չենք հայտարարի, ամեն բան կանենք սիրով և խաղաղությամբ, Աստծո ուզածի կերպով։ Դրա համար կարևոր է, որ մենք միշտ լսենք Աստծո ձայնը, ժողովրդյան, որ մենք առաջնորդվենք Տիրոջմով։ Ես ուզում եմ բոլորիս համար ընթերցել այսօրվա թեման, որ մի կարճ ուզում եմ անդրադառնալ, հետևյալն է, թե Տերը ինչ կպահանջե մեզանից, ինչ ա ուզում Տերը մեզանից, ինչ ա ուզում Աստված տեսնի մեր կյանքում, և մենք ինչքան բաներ կա, որ մենք ինքներս ենք ուզում տեսնել, ասում ենք այսպես, որ վարվեմ, այսպես անեմ, սա ճիշտ կլինի, բայց Աստծո ուզածը այդպես չի,
Աստված մեկ այլ բան է ուզում տեսնի մեր կյանքում։ Ես ուզում եմ ընթերցել բոլորիս համար Միքիա Մարգարեության 6-րդ գլուխ 6-րդ խոսքից հետևյալը։ Տիրոջը առջև ինչով երթամ ու բարձրյալ Աստծո առջև ինամ։ Հետաքրքիր է, չէ՞։ Միքյան հայտնվել էր մի իրավիճակի մեջ, որ կարծես ինչ ճնշումը կար դրսից եւ ներսից։ Մի քիչ հեսա ներքև, որ կարդամ ենք տեսնենք, որ ասենք ինչն էր պատճառը, կարծես այդ մեղքը, որը որ ճնշում էր, բերել էր նրան, որ հիմա այդ մտքերի մեջ մտածում էր, լավ, տիրոջ առջև ինչպես ես երթամ ու բարձյալ Աստծո առջև ինամ։ Եվ օրինակ ա բերում, արդյոք անոր առջև ողջակեզներով կամ մեկ տարեկան հորթերով երթամ։ Օրինակ, երբ որ մենք զգում ենք մեր մեղավոր վիճակը, տեսնում ենք մեր ներսը, չէ, ասենք, որ օրինակ ընկել ենք, մեղք ենք գործել կամ այդ մեղքի այդ բեռը, այդ ճնշումը, չէ, եւ միշտ ինչ ա լինում, մեր մտքում ասում ա, չէ, լավ, ինչ անեմ հիմա ես տիրոջ առջև, ինչպես ներկայանամ նրա առջև, ինչ ա ուզում Աստված անի, եւ մեր մեջ առաջանում ա մտքեր, այսպես անեմ, գնամ ես մի բարի բան անեմ, չէ, Աստված տեսնի, մի գուցե հաճությունը շարժվի, ողորմություն անի, կամ գնամ ես մի բան անեմ, այսինքն մենք մտածում ենք ինչ-որ գործեր կա, որ պետք անենք, ինչպես Հիսուսի առջև եկան ու ասին, բարի վարդապետ, ինչ անենք, որ հավիտենական կյանքը մտնենք, ինչ գործ գործենք, ասում են, ասա ինչ գործ գործենք, եթանք այդ գործը գործենք։ Սպասում էին ինչ-որ մի բան պետք է ասեր Հիսուսը, բայց հիշում եք Հիսուսն ինչ պատասխանեց, սա է գործը, որ պետք է գործեք, որ ինչ անեք, անոր ղրկածին հավատակ։ Այսինքն այս հավատքն է, որ մեզ արդարացնում է, ժողովուրդ, այս հավատքն է իրական Աստված ուզում տեսնի մեր և իր միջև ընկած, որ այդ խոսքի հանդեպ ունեցած հավատքը արդարացնում է մեզ և մոտեցնում է տիրոջը։ Եվ Միքյան հետևյալն ա ուղում, արդյոք իմ հանցանքիս համար, իմ անդրանիկս ու իմ հոգիիս մեղքի համար, որով այն իս պտուղը տամ, են ամենաթանկ բանը, արդյոք սա է Աստված հաճենում, արդյոք սա է սզում, այսպես վարվեմ։ 8-րդ խոսքը, քեզի հայտնեց ով մարդ, թե ինչ է աղեկը, ու Տերը քեզ մե, ինչ կպահանջե, բայց միայն իրավունք ունենալ, ողորմություն սիրել ու խոնարհությունով քու Աստծո հետ քայլել։ Այս երեք կարևորագույն բաները, ժողովուրդ ջան, որ ուզում եմ այսօր մեր ուշադրությունը ուղղել այս համարների վրա, որ ասում է, քեզ հայտնեց ով մարդ, թե ինչ է աղեկը ու Տերը քեզ մե, ինչ կպահանջե, իսկ ինչ ա Աստված պահանջում և ինչ ա ուզում քո կյանքում տեսնել։ Առաջինը, բայց միայն իրավունքն էլ, իրավունքն էլ, այսինքն արդարությամբ անել ամեն բան, ժողովուրդ ջան, երբ որ երկուսի առջև ինչ-որ մի խնդիր ա ծագում, մի պրոբլեմ ա առաջացել, և դու ամեն բան արդարությամբ ես անում, դու իրավունք ես անում այդ մարդում, իսկ իրավունքը պաշտպանում ես, չես ծռում իրավունքը, չես ծռում արդարությունը, չես ծռում ճշմարտությունը։ Դրա համար տիրոջ խոսքը ուղում է հետևյալը, որ իրավունք անել ու ողորմություն սիրել։ Իշկամ կարևոր է, որ այսօր մենք ամեն մեկս էլ նայենք և հասկանանք, թե Տերը ինչ ա պահանջում նեզանից, ողորմություն սիրել, ինչպես Տերը ողորմած ա մեր յուրաքանչյուրիս նկատմամբ, ժողովուրդ ջան, շատ ժամանակ մենք միշտ ինչ ենք ուզում, ուզում ենք, որ մեզ սիրեն, մեզ պատվեն, մեզ հարգեն, մեր հանդեպ լինեն ողորմած, մեր հանդեպ լինեն ներողամի, չէ, ցանկացած մարդ էլ այսպես ա ուզում և այսպես ա մտածում, բայց Աստծո խոսքը ուղում ա ամեն մեկիս, որ ինչ արա, առաջինը դու այդպես եղիր, ողորմությունը սիրի, ինչպես հայրը ողորմած եղավ, ինչպես Տերը ողորմություն արեց ծածկելով մեր բոլորիս մեղքերը, անօրինությունը և այլևս չհիշելով, այնպես էլ այսօր ինձ և քեզ ա պատվիրում, որ մենք ողորմած լինենք, հիշաչար չլինենք։ Հակառակորդը քնաշի, չէ՞, միշտ դիմացինի արարքը հիշեցնում ա ու քեզ ինչ անում, տրամադրում ա, լարում ա ավելի, և դու էլ ողորմած չլինելով
միշտ հակառակը, ավելի ատելությունն է քո ներսում առաջանում, ոչ թե սերը։ Բայց երբ որ մարդը ողորմած է լինում, երբ որ մարդը ողորմություն է անում, այդ սիրո մեջ է լինում։ Եվ Աստծո ներկայությունը պարուրում է այս մարդուն, եւ Աստծո ներկայությունը առաջնորդում է քեզ։ Եվ իշքան բաներում կա, հարցերում կա, որ մենք ողորմած չենք լինում, ժողովուրդ ջան։ Դա մար, երբ որ կարդում ենք լեռան քարոզի մեջ, 5-րդ գլխի մեջ, Տեր Հիսուսը ուղեց հետեւյալը Երանի ողորմածներին, ինչի համար, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Այսօր իշքան կարևոր է, որ մեր կյանքում իրոք ձևավորվի այս ամենը, որ մենք սիրենք ողորմությունը, ժողովուրդ ջան։ Ոչ թե դատաստանը, այլ ողորմությունը։ Շատ ժամանակ մեր ներսում ավելի շատ դատաստանն է իշխում, դատաստանն է տիրում, ճիշտ ու սխալ անելու եւ մտածելու, որ այս սրանը արժանի կամ այսպես պետք է վարվեն, բայց ողորմությունը հակառակն է, ողորմությունը ներում է այդ ամենը, ծածկում է եւ Աստծո սերը տիրելով, այլևս դու չես հիշում այդ ամենի մասին։ Ես ուզում եմ կարդալ մեր բոլորիս համար նաեւ օրինաց գրքից, երկրորդ օրինաց, 10-րդ գլուխ, 12-րդ խոսքը, որ տիրոջ խոսքը ինչ ա ուղում, ժողովուրդ ջան։ Ուրեմն, ով Իսրայել, քո Տեր Աստվածդ քեզ մե ինչ կպահանջե։ Միայն քո Տեր Աստուծ մեծ վախնալ, իր ճամփաներու մեջ քայլել եւ զինք սիրել։ Նաեւ քո բոլոր սրտովդ ու բոլոր հոգովդ քո Տեր Աստվածդ պաշտել։ Եվ տիրոջը պատվիրանքները ու կանոնները պահել, որոնք ես այսօր քեզ կհայտնեմ, որպեսի քեզի աղեք ըլա։ Աստծո խոսքը իշքան պարզ եւ գեղեցիկ ներկայացնում է մեզ, որ Տերը խոսում է, թե ինչ ա պահանջում մեզանից, ինչ ա պահանջում ինձանից եւ յուրաքանչյուրիցս, եւ ուղղելով, որ ով Իսրայել, քո Տեր Աստվածդ քեզ մե ինչ կպահանջե, միայն քո Տեր Աստուծ մեծ վախնալ ու իր ճամփաներու մեջ քայլել ու զինք սիրել եւ նաեւ քո Տեր Աստվածդ պաշտել քո ամբողջ սրտով եւ ամբողջ հոգով եւ իր ճանապարհների մեջ է լինել, ժողովուրդ ջան։ Այսօր ամենակարևորը եւ ամենաթանկը մի բան է, որ Աստծո խոսքի մեջ դինես, Աստծո ճանապարհների մեջ դինես։ Իշքամ ուզում ես դու լավ բաներ արա, իշքամ ուզում ես փորձի քո արածը ծածկել, քո արածը քողարկել, միևնույնն է, Աստված քեզանից ուրիշ բան ա պահանջում, իր ճանապարհների, իր խոսքի մեջ լինեն։ Ինչպես ես ուզում եմ հիշեցնել հետևյալը նաև, որ գրված է Օֆսիա մարգարեություն 6-րդ խոսքում, ժողովուրդ ջան, հետևյալն ա ուղում. «Քանզի ես ողորմություն կուզեմ ու ոչ թե զո, ու ողջակեզներեն ավելի Աստծո գիտությունը», ժողովուրդ ջան։ Ողջակեզներից, ամեն քո արարքներից առավել Աստծո գիտությունը, որ այդ գիտությունը քեզ տիրոջն ա մոտիկացնում։ Եվ Տեր ասում է, ես ողորմություն եմ ուզում, ոչ թե զո։ Իշքամ ուզում ես քո աղոթքները բեր, իշքամ ուզում ես գիշեր ցերեկ աղոթի, բայց եթե դու ողորմած չես, եթե դու ողորմություն չես անում, Աստծո խոսքը ուղում ա, ասում ա, այդ ամենին իմ հոգին չի հաճում, թող քո ընծան առաջ, չէ՞, ասում ա, թող քո ընծան առաջ, գնա քո քրոջդ հետ հաշտվի, գնա քո եղբորդ հետ հաշտվի, գնա քո ոսոխիդ հետ հաշտվի, նոր արի քո ընծան տիրոջը մատուցանի։ Բայց մենք իշքան պարագաներում, ժողովուրդ ջան, հնարավոր է հակառակը անենք, չէ՞, հնարավոր է մենք գիշեր ցերեկ աղոթում ենք, որ Տերը մեզ լեցնի, որ Աստված այցելություն անի, բայց Տերը տեսնում է մեր ներսը, Տերը տեսնում է քո ներսիդ վիճակը, Աստված տեսնում է իմ սրտի խորքը, ժողովուրդ ջան։ Համար Աստծո խոսքը ուղում է, որ «քանզի ես ողորմություն կուզեմ ու ոչ թե զո, եւ ողջակեզներից ավելի առավել Աստված ինչին է հաճենում, իր գիտությանը, այն գիտությանը, որը որ մեզ իրեն է մոտեցնում եւ մեզ բժշկում է, ժողովուրդ ջան»։ Դա համար նաեւ ուզում եմ հիշեցնել առաջին թագավորած գրքի մեջ գրված, հիշում եք Սավուղի մասին, որ Սավուղը չլսեց Աստծո ձայնը, Սավուղը Աստծո խոսքը չպահեց, ժողովուրդ ջան, եւ տիրոջ խոսքին նա հակառակ գնաց, բայց մենք տեսնում ենք իշքան ողջակեզներ ու զոհեր բերեց Աստծո ոտքերի առաջ մատուցանելու, բայց միթե Տերը սրան էր հաճում։ Եվ 15:22-ում առաջին թագավորած 15-րդ գլուխ 22-րդ խոսքում հետևյալն ա ուղում. «Միթե տիրոջը առջև ողջակեզներն ու զոհերը
տիրոջ ձայնին հնազանդություն ընելու չափ հաճո են, հարց ա տալիս, միթե այն զոհերը, այն ամեն բաները, որ դու անում ես, տիրոջը ձայնին լսելուց ավելի հաճո են, Աստված այս սրան ա նայում, որ որքանով ես դու տիրոջ ձայնը լսում, որքանով ես դու Աստծո խոսքը պահում քո կյանքում եւ ապրում այդ խոսքով, ժողովուրդ ջան, մենք կարող ա այդ խոսքից դու շատ-շատ բաներ անենք, կարող այդ խոսքից դուս մենք մարդկորեն մտածենք, այսպես անեմ կամ այնպես անեմ, կամ ես վարմունքով կամ ես մոտիցունով փորձեմ հասնել ինչ-որ մի բանի, բայց տիրոջ խոսքը ուղում ասում ա, միթե իր խոսքը լսելուց ավելի հաճո բան կա Աստծո առջև, սա է ամենակարևորը, որ ինչպես Տերը հանդիմանեց Սաբուղին, Սամվել Մարգարեի միջոցով, որ թեպետ իշխան էլ ուզում էր Սաբուղը իր արածը արդարացնել, որ Տեր, ես այդ աղե գեր անասունները բերեցի, որ քո համար զոհ անեմ, բայց տիրոջ խոսքը եղավ, որ մտիկ անելը Աստծո խոսքին ավելի առավելը, քանս թե այդ ամեն բաները, ժողովուրդ ջան, այսօր շատ կարևոր է, որ մենք յուրաքանչյուրս նայենք մեր ներսը, իշկամով այսօր իմ սիրտը մտիկ անում Աստծո խոսքին, իշկամով եմ ես Աստծո ճանապարհների մեջ Աստծո ուզած կերպով քայլում, եւ մի քան գալով Աստծո առջև հետեւյալներ ուղում, որ Տերը քեզանից այս կպահանջի, ով մարդ, որ դու իրավունք անես ամեն բան արդարությամբ, սրբությամբ եւ մաքրությամբ, ողորմությունը սիրես, որ սրտիդ ներսում ոչ մի բան չունենաս, որ դու լինես ողորմած, որ քեզ համար կարևոր չլինի դիմացինի վարմունքը, այն մեկի մոտեցումը, հապա դու ողորմությունը սիրես, որ պատրաստ ես ամեն բան ծածկելու, ինչպես Քրիստոս խաչի վրա չասեց, «Էս ինչ են անում, հայր, էս մեկը էս կողմից ա, ոնց ասած, ցավեցնում, մյուսը մյուս կողմից, չէ, անգամ խաչի վրայի ավազակները, նայում ես, այն մեկը նախատում էր, ասում էր, ի վերջո, եթե դու Աստծո որդի ես, այսպես արա կամ այնպես արա», բայց իր համար այդ ամեն բաները միևնույնն են, նա մի բան էր խնդրում տիրոջը եւ աղերսում, հայր, ների նրանց չեն հասկանում ինչ են անում, այսօր կարողանում ես դու այդպես անել, այսօր կարողանում եմ ես այդպես անել, արդյոք այսօր կարողանում եմ ես տիրոջ սիրով ծածկել այդ ամենը եւ իմ սրտի խորքում աղոթք անել եւ լինել ողորմած, ինչպես Հիսուսն էր ողորմած, ինչպես աղոթում էր իրեն խաչողների համար, աղոթում էր իրեն հալածողների համար, եւ ասում են, ների նրանց չեն հասկանում ինչ են անում, եւ այդ սիրո արդյունքը մենք տեսնում ենք, որ այդ սերը ինչ արեց, ոչ թե հեռացրեց, այլ հակառակը մոտեցրեց տիրոջը, ինչպես եղբայրը քիչ առաջ խոսում էր, որ հին ուխտում գրված է, չէ, Ատամի տեղ Ատամ, բայց նոր ուխտում այդպես չի, Տեր Հիսուսը հակառակը ուղեց, օրտնեցեք ձեզ անիծողները, ձեր թշնամիներին սիրեցեք, ձեր չարիք անողներին ինչ արեք, բարիք արեք, եւ անգամ ով մարդ քո սրտիդ մեջ մի ասա, ինչպես Անիկա արեց, այնպես էլ ես պիտի անեմ, անգամ սրտիդ մեջ, կարողա չանես քո վարմունքով, կարողա բաներ կա դու չանես գործնականում, բայց սրտիդ մեջ դու չարանաս, սրտիդ մեջ դու հակառակվես, սրտիդ մեջ դու ատես, սրտիդ մեջ դու անիծես, եւ Աստծո խոսքը ուղում ասում ա, անգամ քո սրտիդ մեջ մի ասա, իսկ ինչքան կարևոր ա, որ մեր սիրտը միայն Աստծո համար տեղ լինի պատրաստված, ժողովուրդ ջան, որ մեր սրտի մեջ միայն Աստծո խոսքի համար տեղ լինի, միշտ հակառակն ա բերում, եւ փորձում ա հակառակորդ այդ խոսքը գողանա, այն խոսքը, որի որ դու հավատում ես, եւ ցույց տալ, որ դրա մեջ չկա կյանք, եթե այսպես անես, այնպես կլինի, բայց Աստծո խոսքը ճշմարտություն ա, Աստծո խոսքը կյանք ա, որ իր մեջ զորություն ունի, ժողովուրդ ջան, եւ Տերը ուզում ա, որ այսօր ես եւ դու եւ մենք ամեն մեկս էլ ապրենք Աստծո խոսքով, եթե պահենք տիրոջ խոսքը, այդ խոսքի արժեքը, զորությունը անկասկած մենք կտեսնենք եւ կճաշակենք, ժողովուրդ ջան, եւ երրորդ ասում ա, խոնարհությունով քո Տեր Աստծո հետ քայլել, ինչքան կարևոր ա խոնարհությունը, Տեր Հիսուս, երբ որ եկել էր, նայում ես իրեն հակառակվողներին, ովքեր որ դեմ էին դուրս եկել, ինչքան խոնարհությամբ տանում էր, չէ, եւ աղոթում էր, ասում էր, հայր, ների սրանց չեն հասկանում ինչ են անում, եւ երբ որ ամբաստանում էին, երբ որ չարախոսում էին, զրպարտում էին, ինչ էր ուղում, երբ որ ասում էին իրեն, ասում էր, այդ ամենը դու ասեցիր,
Անկամ չեր էլ ուզում պատասխաներ, խոնարվելով, մի բան իր մտքում ունենալով, կատարեր հորը կամքը, և խաչի վրա աղաղակեց, ասեց, հայր, ահա, ամեն բան կատարվեցավ։ Այսօր իշկամ կարևորա, որ Աստծո ամեն մի խոսքը կատարվի մեր կյանքում, ժողովուրդ ջան, որ մենք էլ հավատարիմ տիրոջը լինելով միշտ աղոթենք, խնդրենք, որպեսի տիրոջը խոսքերը հաստատվեն մեր կյանքում, ժողովուրդ ջան, և մենք Աստծո խոսքը պահողներ և կատարողներ լինենք։ Նաև նորից ուզում եմ հիշեցնել այս համարը, որ գրված է, ու մենք պատրաստվենք աղոթքի օրինաց գրքի, ժողովուրդ ջան, 12-րդ գլուխ, 11-րդ գլուխ, կներեք, 12-րդ խոսքից, Աստված ինչ կպահանջ է, 10-12-ը, ուրեմն ով Իսրայել, քո Տեր Աստվածդ քեզ մե ինչ կպահանջ է, առաջինը, միայն քո Տեր Աստուծ մեդ վախենալ, միայն քո Տեր Աստուծ մեդ վախենալ, ժողովուրդ ջան, այսօր եթե մենք չվախենանք տիրոջից, որ այդ վախը սուրբ է և իրեն է մոտեցնում, մենք ամեն բան, ամեն քայլերի ընդունակ ենք, և մի բան իմանանք, ասմա ինչով դատես, նրանով կդատվես, ինչով պահանջես, այդ չափով էլ Աստված քեզանից ա պահանջելու, դրա համար էլ ուղումը հետևյալը, որ քո Տեր Աստուծ մեդ վախենաս, իմանաս, որ կանգնելու ես տիրոջ առջև պատասխան տալու, նաև քո բոլոր սրտովդ ու բոլոր հոգովդ քո Տեր Աստվածդ պաշտել, և տիրոջ պատվիրանքներն ու կանոնները պահել, որոնք ես այսօր քեզ կհայտնեմ, որպեսի աղեք ըլա քեզի։ Ոչ մեկս է չենք ուզում, որ մեր համար վատ լինի, ոչ մեկս չենք ուզի, որ վատ ավարտ ունենա մեր կյանքը, մեր ընթացքը, հապատիրոշ խոսք ուղում ասմա, քո սիրտը թողիմ պատվիրանքները ու կանոնները պահեն, ժողովուրդ ջան, մենք ամեն մեկս էլ բառացի օրեն գիտենք, բոլորս էլ գիտենք, տիրոջ խոսք ուղում ա սիրի քո թշնամուն, բայց գործնականում գալիս ա պահը, սա ուղակի մենք գիտենք, բայց կարևորը կիրառելն ա, պահելը կատարելն ա, ժողովուրդ ջան, դրա համար էլ Աստծո խոսքը ուղում ասմա նայի, որ տիրոջ պատվիրանքները ու կանոնները ինչ անես, պահես և կատարես այն ամենը, որ այսօր ես քեզ կհայտնեմ, որպեսի աղեք լինի, որքան բաներ կամ մենք գիտենք, բայց հակառակն ենք անում, և Աստված հավատացեք մեր իմացածի չափով, այն չափը, որ Տերը հայտնել ա, այդ չափով պահանջելու ա մեզ ամեն մեկիսս, դրա համար այսօր ժամանակն ա, որ անձնակնություն անենք յուրաքանչյուրը, ժողովուրդ ջան, նայենք մեր ներսը և տիրոջը մի բան խնդրենք, Տեր, պատրաստիր իմ սիրտս, պատրաստիր իմ հոգիս, որ խոնարվեմ քո առջև, քո խոսքերիդ առջև, որ քո խոսքերդ բարձրանան իմ կյանքում, ժողովուրդ ջան, այսօր ժամանակն է, որ Աստծո խոսքը բարձրանա, Աստծո խոսքի արժեքը մենք գնահատենք, և դրա զորությունը անկասկած մենք կտեսնենք, շատ ժամանակ մենք մտածում ենք, որ հակառակը կարող է լինել, մենք մտածում ենք, չօրինակ մարդ կար, ասում էր, եղբայր ջան, դե ինչքան խոնարհվեմ, որ խոնարհվեմ, այդ կան արդեն ոնց որ հակառակը առիթավորվում են, ամեն անգամ այսպես են անում, բայց տիրոջ խոսքը այդպես չի ուղում, Աստծո խոսքը ուղում ա հակառակը, եթե դու խոնարհվես իմ առջև, եթե քո խոս, իմ խոսքերը պահես ու կատարես, ձեր թշնամիները անգամ ինչ պետք անեմ, ոտերի պատվանդան պետք անեմ, հաշտություն պետք ա ունենանք, դրա համար եկեք յուրաքանչյուրս է տիրոջից մի բան խնդրենք, այս աղոթքին Տեր օգնիր ինձ իմ հայացքս չկտրելու քեզանից, որ կարողանամ քո խոսքերդ պահել ամուր իմ սրտի մեջ, ժողովուրդ ջան, որպեսի աղեք լինի մեզ համար, եկեք աղոթենք մեր անձերի համար, և որից հետո մի փոքր մենք նորից տեղ կտանք երգի և աղոթքին։